Հարգելի պարոն Պալմաս, շնորհակալություն եմ հայտնում իմ հրավերն ընդունելու եւ պաշտոնական այցով Հայաստանի Հանրապետություն այցելելու համար։ Այս այցը հանդիսանում է Հայաստանի եւ Կիպրոսի միջև արկա բարձր մակարդակի ռազմաքաղաքական հարաբերությունների լավագույն ապացույցը։ Անշուշտ հայ եւ կիպրացի ժողովուրդների անկեղծ բարեկամությունն ու պատմամշակութային ընդհանրությունները բազմադարյա պատմություն ունեն։ Այսպիսի ընդհանրությունները պայմանավորված են մեր երկրների կրոնական, մշակութային եւ ձեւավորված բարեկամական կապերով։ Ուստի Կիպրոսն ու Հայաստանը ոչ միայն լավ բարեկամներ են, այլև բնական դաշնակիցներ։ Այս այցը բարեկամական կապերը միջպետական ամուր հարաբերությունների վերածելու կարևոր քայլերից մեկն է։ Քիչ առաջ իմ գործընկերոջ հետ բովանդակային քննարկումներ ունեցանք, ինչպես պաշտպանական համագործակցության զարգացման, այնպես էլ անվտանգային հարցերի շուրջ։ Երկուստեք ամրագրեցինք, որ թեև պաշտպանության ոլորտում Հայաստան-Կիպրոս համագործակցությունը գտնվում է բարձր մակարդակի վրա եւ վերջին տարիներին դինամիկ զարգանում է, սակայն ունենք չօգտագործված մեծ ներուժ, որն առաջիկայում կյանքի ենք կոչելու։ Հայ-Կիպրական համագործակցությունն ուղղված է երկու երկրների պաշտպանական կարողությունների զարգացմանը, մեր երկրների անվտանգության եւ ինքնիշխանության ամրապնդման, ինչպես նաեւ տարածաշրջանային եւ միջազգային կայունությանը նպաստելու նպատակով։ Կարևորում եմ նաեւ Հայաստան, Կիպրոս, Հունաստան երկկողմ ձևաչափով համագործակցությունը, որը նույնպես հիմնված է միևնույն արժեքները կրող մեր երկրների համատեղ նպատակների իրականացմանը եւ մարտահրավերներին դիմակայելուն պատրաստությանը։ Բարձր եմ գնահատում Կիպրոսի աջակցությունը Եվրամիության կառույցների եւ անդամ պետությունների հետ փոխհարաբերություններում։ Հայ-Կիպրական կապերը կարող են ինձ նպաստը բերել կազմակերպության շրջանակներում Հայաստանի ինտեգրացիոն գործընթացներին։ Բաց եւ անկեղծ քննարկումներ ենք ունեցել անվտանգային հարցերի շուրջ։ Օգտվելով առիթից ցանկանում եմ ընդգծել, որ ուշադիր հետևում ենք արևելյան միջերկրականի տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին։ Հայաստանը կողմ է բանակցությունների ճանապարհով Կիպրոսի խնդրի խաղաղ կարգավորմանը, հիմք ընդունելով ՄԱԿ-ի բանաձևերի հանրային սկզբունքները։ Չենք կարող չանդրադառնալ նաև Կիպրոսի անմիջական հարևանությամբ մերձավոր արևելքում տերող տիրող իրավիճակին։ Կիսվեցինք մեր գնահատականներով եւ մտահոգություններով։ Ես եւ պարոն Պալմասը քննարկումներ ունեցանք փոխադարձ հետաքրություն ներկայացնող այլ հարցերի շուրջ նույնպես։ Այդպիսի քննարկումները կրելու են շարունակական բնույթ եւ նպաստելու են մեր ժողովուրդների անվտանգությանն ու պաշտպանությանը։ Որպես վերջաբան ցանկանում եմ իմ գործընկերոջը եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Հայաստան այցելելու արդյունավետ ու անմիջական քննարկումների համար եւ վստահորեն նշել, որ այս ամենով չենք սահմանափակվելու, անելու ենք հնարավորինը ռազմական, ռազմատեխնիկական համագործակցությանը նոր որակ հաղորդելու եւ անտանգային նոր մարտահրավերներին համատեղ ջանքերով դիմակայելու համար։ Սիրելի Սուրեն, շնորհակալություն ձեր ընդունելության եւ գերազանց հյուրընկալության համար, ինչպես նաեւ չափազանց կարեւոր եւ կառուցողական քննարկումների համար։ Այս այցը վառ ապացույցն է հանդիսանում ամուր կապերի, բարեկամության եւ համագործակցության, որոնք առկա են երկու երկրների միջև։ Մեր երկրները ունեն հարուստ պատմություն եւ կիսում են այդ պատմությունները՝ ընդհանուր մշակութային ժառանգություն, խորը գիտակցում եւ փոխմբռնում այն մարտահրավերների, որոնց պետք է դիմակայեն եւ հաղթահարեն փոքր պետությունները։ Փոքր պետություններ, որոնք վճռական են պաշտպանելու իրենց տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը։
Կիպրոսի Հանրապետության դեսպանության գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում գագաթնակետն է և հաստատումն է մեր երկրների միջև առկա բարձր համագործակցության։ Երկու երկրները տարիներ շարունակ արդեն ձևավորել են բովանդակալից և զարգացող հարաբերություններ անվտանգության, պաշտպանության ոլորտներում։ Մեր համագործակցությունը ներառում է փոխադարձ հարցեր, ռազմական անձնակազմի, ընդհանուր զորավարժություններ և վարժանքներ, ինչպես նաև պաշտպանական գնումների ոլորտը։ Փոխգործակցությունը մեր զինված ուժերի միջև այդ ձևաչափի շնորհիվ էլ ավելի է ամրապնդվել, բայց միևնույն ժամանակ զարգացել է փոխադարձ հարգանքն ու փոխհմբռնումը։ Գերազանց են մեր հարաբերությունները։ Անշուշտ կա ներուժ էլ ավելի ամրապնդելու այդ հարաբերությունները, ինչպես օրինակ ընդլայնելու համատեղ զորավարժությունների ձևաչափը, բացահայտելու պաշտպանական, տեխնոլոգիական ոլորտում համագործակցության, ինչպես նաև կրթական ոլորտում գործակցության ձևաչափը։ Միևնույն ժամանակ մենք հնարավորություն ունենք քննարկելու վերջին զարգացումները Արևելյանի միջերկրականի տարածաշրջանում, ինչպես նաև Կովկասի տարածաշրջանում մարտահրավերները և հեռանկարները Եվրոպական Միության հետ Հայաստանի համագործակցության։ Արևելյան միջերկրականը մի տարածաշրջան է, որը լի է աշխարհակաղակական վայրի վերումներով, միակողմանի գործողություններով, որոնք խախտում են միջազգային իրավունքը, փաստացի էլ ավելի են վատթարացնում իրավիճակը տարածաշրջանում և խարխլում խաղաղությունն ու կայունությունը տարածաշրջանում։ Կիպրոսը հաստատակամորեն աջակցում և սատարում է խաղաղ կարգավորումը բոլոր տարաձայնությունների, միջազգային իրավունքի և բարիդրացիական սկզբունքների հիման վրա։ Հավատում ենք, որ երկխոսությունը և փոխադարձ վստահությունը հանդիսանում են կարևոր գործիքակազմ հաստատելու Արևելյան միջերկրականում երկարամյա խաղաղությունն ու կայունությունը։ Կիպրոսը հանձնարու է, որպես կայունության հենասյուն էլ ավելի ամրապնդելու խաղաղությունն ու կայունությունը տարածաշրջանում։ Միևնույն ժամանակ այսօր հնարավորություն ունեի վերլուծելու Կիպրոսի ներդրումը խաղաղ բնակչության տարհանման գործողություններում, ստեղծելու ծովային ապահով միջանցք դեպի Գազա ծովային միջոցով մարդասիրական օգնություն տրամադրելու ուղղությամբ։ Ինչ վերաբերում է Կիպրոսի հիմնախնդրին, ուզում եմ ևս մեկ անգամ կրկնել և երախտագիտություն հայտնել Հայաստանին աջակցության համար, բոլոր միջազգային և տարածաշրջանային կազմակերպություններում կարգավորելու Կիպրոսի հիմնախնդիրը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերի հիման վրա։ Այս շրջանակում ունեի հնարավորություն ներկայացնելու այն անվտանգային իրավիճակը, որը տիրում է Կիպրոսում, և Թուրքիայի ջանքերը, որը փորձում է օգտագործել Ապորինի ներգաղթը որպես ճնշման գործիք։ Վերջին տարիների ընթացքում Թուրքիան ռևիզիոնիստական արտաքին քաղաքականություն է վարում և ունի հարցակողական հռետորաբանություն, սպառնում է փաստացի անվտանգությանը և կայունությանը Կիպրոսում և ողջ տարածաշրջանում Արևելյան միջերկրականի։ Իմ ընկեր նախարար, Կիպրոսի Հանրապետությունը կշարունակի իր արտաքին քաղաքականությունը թափանցիկ, բաց, էլ ավելի սերտ և բազմակողմ համագործակցություններով, ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ ձևաչափով։ Մշտապես հարգելով միջազգային իրավունքը և ծովի իրավունքը ՄԱԿ-ի կանոնադրությամբ։ Մենք սատարում ենք տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը և Հայաստանի Հանրապետության սահմանների անձեռն մխելիությունը։ Չափազանց կարևոր է կայունության և կենսունակ խաղաղության ձևաչափի բացահայտումը բոլորիս համար։ Մենք կշարունակենք աջակցություն ցուցաբերել ձեր ջանքերին, այլ ավելի սերտ հարաբերություններ ունենալ Եվրոպական Միության հետ։ Հավատում ենք, որ Հայաստանի Հանրապետության հանձնառությունը ժողովրդական բարեփոխումների, օրենքի գերակայության և թափանցիկ կառավարման ուղղությամբ ամբողջովին համահունչ են Եվրոպական Միության արժեքների և սկզբունքների հետ։
Հայաստանը եվրոպական ընտանիքի շրջանակում իր ներկայությամբ ուրույն դերակատարություն կունենա տարածաշրջանում խաղաղության և կայունության գործում։ Մենք համոզված ենք, որ ունենք բոլոր հեռանկարները դառնալ եվրոպական ընտանիքի հուսալի, արժանապատիվ անդամ և գործընկեր։ Ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ջերմընդունելության և հյուրընկալության համար այստեղ Երևանում և կառուցողական զրույցի կարծիքների փոխանակման համար։ Շնորհակալություն։